մենք ունենք իսկապես մեր հայկական ժամանակակից կինոն ունի, մենք նախորդ տարիների միշտ այսպես հետադարձ հայացքով անդրադարձել ենք ըստ էության սովետական շրջանում մի նախորդ սերնդի նկարիչների գործերին ու ըստ էության դա փակվեց, որովհետև նոր կինոյա ստեղծվում ու անկախության շրջանի լավագույն ներկայացուցիչներն են այս դեպքում Դիանան և Հովանեսը։ Ես կարծում եմ էլի մարդիկ կան, այդ չի բան չեմ անում, բայց ասենք այս տարվա տեսանկյունով մենք որոշեցինք, որ Դիանային ու Հովանեսին կարող ենք այս կոնտեքստում ներկայացնել։ Ինձ համար իսկապես հետաքրքիրա, ես ասենք երկուսին ունեմ մեկ-երկու հարց, որպես այսպես ընկերու, որ գիտեմ իրենց կինոն ու ընդհանուր զարգացումները, բայց սկզբում հնարավորություն տամ ու չեմ ուզեմ այսպես երկար մահանում, եթե ֆիլմերը նայեցինք, հարցեր կան, թե մեծ առումով հետահայաց դիտումներ են, որտեղ այս ֆիլմերը տեսնվել են ու նաև մեր փառատոնում, ուրիշ փառատոններում, կարծեմ այս հնարավորությունը կա, եթե հարցեր կան կամ մեկնաբանություններ ու ուզենայի այսպես բարձրաձայնել, համեցիք։ Կան հարցեր։ Խնդրեմ, դիգան։ Ուրիշ։ Լավ, ես Զինան իսկապես մի հարց ունեմ։ Զինան երկար տարիներ կարճամետրաժի մեջ է, Զիանը լիամետրաժը երկուս տարի։ Ինչ իրավիճակ։ Սա ես ուզում եմ հասկանալ, այդքան իսկապես բեղուն կարճամետրաժ կինոյի շատ կարևոր փորձառություն է կա ու ես կարծում եմ, որ Զիանը շատ լավ կինո գիտի ու կինոյի լեզուն գիտի ամեն ինչը, բայց ինձ համար հետաքրքիրը հաջորդ քայլը, ինչ իրավիճակում ենք մենք, որովհետև դա նաև բացատրում է բանը, բացատրում է ընդհանրապես կինոյի սիտուացիան, այլ իրավիճակը։ Դե գիտես, իրականում լիամետրաժը կարող է լինի, երբ որ ես որոշեմ, որ ես դժվարությունների ճանապարհով ուղղակի ուղղակի հիմա չեմ ուզում, որովհետև այս պահին ունեմ պատրաստ սցենար, 100 տարի, 100 տեղ զարգացած, այդպես մնացել եմ։ Եվ մի տեսակ ցանկություն չկա ինչ-որ մի բան անել, նորից դարակի վրա թողել, դրա համար է սենց մնացել այդ, կլինի, չի լինի, չի լինի։ Մի փոքր բաց է էլ։ Ինչը բաց է։ Ինչն է բանը, այսինքն այնուամենայնիվ են հայտնի խնդիրներն են, որ չես նախաձեռնում պրոդյուսերների բացակայություն, շուկայի փոխություն, չգիտեմ, ես կարծում եմ։ Գիտեմ, որ շատ խնդիր է, բանը չես։ Չէ, ուղղակի այս բանը ես ընդհանրապես հետաքրքրված չեմ, որովհետև նախ ներգրավված չեմ եւ ինձ իրավունք չեմ տալիս, ինչ որ ասեմ, պրոդյուսերներն են պատահած կամ շուկան ախնդիր է։ Իրականում պրոբլեմներ շատ կան եւ այդ պրոբլեմների ապացույց է նա, եթե ես չեմ կարողացել միլիամետրաժ ֆիլմը նկարել, ես զուգահեռ 67 հատ հիմար ֆիլմեր են նկարվել եւ ես համարում եմ, որ դրանք հիմար են իսկապես հողի ու կոռուպցիայի ու ամեն ինչի ախտուր է անել, դրա համար ասենք պարզա, որ այստեղ խնդիրը ոչ թե ֆիլմերի գեղարվեստական արժեքն է եւ այն կոնցեպտն է, որ ասենք ունի մեր երկիրը կամ կինո հետ կապված մարդիկ, ասինքն ուրենք ուզում գնանք, ինչ են ուզում անենք, ամենայն դեպքում ինչ-որ մոլորված նավակի տպավորություն է թողում այդ առումով, ոնց որ ինչ-որ, այսինքն առանց վեկտեր ինչ-որ լողում է, հետևաբար, որ ասում են ինչի չես նկարում, ասենք իսկ ես ամեն ինչ արել եմ, որ նկարում, եթե չի ստացվի կարող, ոնց էլ ներքը չի։ Հա, չէ, ես այստեղ ունացել։ Եվ իսկապես ես այդքան ուժ չունեմ, ասենք չգիտեմ, 300-ից 500 հազար դոլար հավաքեմ, ես կարողացել եմ հավաքեմ իմ կարճամետրաժ ֆիլմերի համար, ու շատ դժվարությամբ եմ հավաքել, ահավորը դժվարությամբ, հատկապես այս վերջին ֆիլմը, չնայած ունեմ պրոդյուսեր Անինա Ոսկանյան, որին շատ շնորհակալ եմ, բայց ամենաառաջի քայլերից սկսած, այն որ բոլոր ՀԿ-ներից, կանանց
իրավունքների, չգիտեմ, բոլոր գոյություն ունեցող, չունեցող պրոդյուսերական ընկերությունների, բոլոր մարդկանց հետ, բոլոր ֆոնդերի ղեկավարների հետ, այն որ անձամբ եւ զանգել եմ եւ հանդիպել եմ, շատ-շատ-շատ մեծ աշխատանք եմ կատարել, իսկ դա ահավոր էներգիա է ծախում, այն փոքր գումարները փոխարենը որ ստանում ես, ուղղակի կոպեկներ, եւ դա ամբողջովին դերվում է ֆիլմի վրա, չգիտեմ, ես մտածում եմ արդյոք պետք է այդքան էներգիա ծախսել. Ի վերջո կարելի է նստել, սիրած գիրքը կարդալ ու ավելի հաճույք ստանալ, քանովհետև իմ դեպքում միշտ դժվար է ստացվել, չգիտեմ հիմա ոնց է, ով ինչ է անում, ու դրա համար եմ որ ասում եմ, ես մտածում եմ ընդհանրապես պետք է գնալ այդ դժվարությունը, հա, եթե մի պահ գամ պետք է կգնամ, բայց այս պահին ես ցանկություն չունեմ այդ դժվարությունները հաղթահարելու, ի վերջո երբ որ անում ես, դնում ես, հետո ինչ ասեք, ինչ նախօքում, չգիտեմ, ասեք, այսօր եմ ցույց տալու, որ երի մարդ չի գալիս նա ի վերջո. Ոչ թե որ ես նեղվում եմ, չէ, բացարձակ չեմ նեղվում, բայց ես հասկանում եմ, որ ընդհանուր առմամբ անտարբերություն կա, արել է, չի արել, այսինքն այնքան անտարբեր է, եւ ուզում ես այդ անտարբերության այդ կացայի մեջ մնալ, այն ինֆորմացիա դու դնես, չգիտեմ, պետք է այդ հարցերն է, որ ինձ անհանգստացնում է։ Ես ուզում եմ ամենայն դեպս մեծամասնությունը իհարկե գիտի, բայց ես մեկ անգամ ուզում եմ ասել Դիանա Կարտունյանի փորձառություն չէ, կներես, բայց այդպես է փորձառություն, բացառիկ է, ու հետաքրիր է Զինայի, ինձ համար միշտ է հետաքրիր է եղել Զինայի առաջին ֆիլմերի մինչև Տոմբե, ամբողջ իր կինոն կանանց շուրջը պատտվում, կանանց տարաբնույթ նախնդիրները, կնոջ, կնոջ թեմատիկա, այուն զարգացող մի բան է, ես նաև այդ կոնտեքստով եմ ասում, որ մի տեսակ գոնե իմ դեպքում կա ինչ-որ այսպես ասում, որ ամենայն հավանականությամբ մեր լիամետրաժը, որը դու ոնցով ասացիք, որ չի նկարվում, դա այս ամբողջը ինչ-որ մի տեսենց զարգացումը պիտի որ լիներ, կարող է լիներ, բայց այս բոլոր պատճառները, որ բոլորը սիրահարվում ենք, ամենայնիվ առաջին հնարավոր չեն դարձնում, ոչ թե որ այդ բնական զարգացումը լինի, այդ նաև այն տեսանկյունով ինձ համար կարևոր խոսում եմ դրա մասին, որ դա հենց կինոյի բնական պրոցեսն է, այլ ստեղության ինչ որ ձևով հա, բայց իմ կարծիքով Հայաստան եթե կինոն բնական ճանապարհով չի զարգացել, ամեն ֆիլմը միշտ իչոր մի հատ փոքր պատերազմով, մի հատ փոքր էմոցիոնալ պայթյուններով, չգիտեմ, այդպես է ստացվում ու ուստում է համարյա մարդ չկա, որ իմ սերնդակիցների մեջ եւ ավելի փոքր, որոնք չեն անցել այդ դժվարությունը։ Հաջակ։ Վստահ ես, որ չէ, դրանց առաջին հավատա, որ ես լիքի ինֆորմացիան եմ ուղղել, այդտեղ են ուրիշ խնդիրներ են եղել, բայց ամենայն դեպս հեշտ չի ու անհատ հիմա լավելի է բարթանում, այլ չեմ ասում ֆինանսական առումով կամ փոքրակյուն կինոյի բյուջեն, այն որ ասեմ բոլորը հավակնություն ունենան այդ կինոյից ինչ որ բան ստանալու, դա ուղղակի խնդալ է, ասենք այն բյուջեն, որ տարեկան հատկացվում է ֆիլմի արտադրությանը, դա ասկի մի հատ ֆիլմի նորմալ բյուջե չի, ասենք հիմա ինչ ես ասեմ, չէ, դրանից մի 50,000 դրամ խնդիրն է, որ ես չեմ սիրում կիսատ պռատ ինչ որ բաներ անեմ, մի բան կպցնեմ, մի բան նկարեմ, կամ անում ենք լավ, կամ չենք անում ընդհանրապես, այս է իմ ձևը, իսկ իմ ձևը աստորը չի աշխատում, էլ է դա դառնում։ Բողոցակությունը ծեր դնալ ու դասն ասում եմ, ինչ կարելի է ասել, ինչ ասում եմ, դասավանդելու մասին ես մտածեմ 40,000 թող ստանաս։ Չէ, դեր փողի համար չի։ Կաներես, կաներես բանին եք, հովին էլ եմ ուզում, այսինքն կոնտեքստի բանը կաներես։ Պես տեսեք, հետաքրքիր երկուսը դիրար է, թե ու ինչ որ ասացիք, չէ, ձերիա։ Բայց հովիկումը գրի հակառակ փորձառությունն է, ու իր ստեղծագործության մեջ հովիկը զարգացվում է այն փորձառությունը, որ իր համար այն աստիճան երկուսի դեպքում էլ արդարացված է ոչ մի բան չունեմ, էլի ինչ կա այս ամենի սրական նրա լավ կամ վատի գնահատման խնդիր չի, բայց երկու տարբեր փորձառություններ են, որոնք զուգահեռաբար գոյություն ունեն մեր մոտ։ Հովիկի պարագայում ճիշտ
հակառակ, նա հովիկը այն աստիճանի չի կարևորում այդ ամբողջ տեխնիկական բազան եւ այլն, իր առաջին քայլերի դեպքում ակնհայտ հնչյունային խոտաններով ու տարբեր այդպես բաներով, բայց միևնույն է ինքն էլ քայլում էր այդ սոցիալական խնդիրների ճանապարհով, ուսումնասիրությունների ճանապարհով ու միանշանակ իրեն հետաքրքրում էր, որքանով ես հասկացել եմ, հենց դոկումենտալ սոցիալական խնդիրների ուսումնասիրությունների ու այդ կարգի պրոբլեմները բարձրաձայնելու այդպես հակումում էր, հա։ Հիմա հետաքրքիր է այդ երկուսի հանդիպումը, հետաքրքիր է դու ամենայնիվ հիմա այս փուլում էլի մնում ես այն դիպորոշմանը, որ այնուամենայնիվ այդ տեխնիկական արգումենտները, տեխնիկայի առկայությունը կամ բացակայությունը այդ աստիճան էական չէ, եւ դու շատ ես զրո բյուջեով, քիչ միջոցներով ֆիլմեր արել, բայց արդյոք ինչ-որ մի կետում հասել ես, որ արդեն անցում ես ռեժիմներում դեպի անհրաժեշտությունը, զգացվում է, որ այնուամենայնիվ այնտեղ ինչ-որ այդ մյուս բաների կարիքը կա մարդկանցին։ Նախ մինչև խոսքը սկսելը, ուզում եմ տեղեկացնել, որ այսօր ԱԱՁ են տարել Երկիր մեդիայի տնօրեն Բագրատ Եսայանին, օրինավար, ու սա ևս դոր, ևս մեկ ոտնդակություն է հայկական ազատ խոսքի նկատմամբ, ես իմ զորակցությունն եմ հայտնում թե Բագրատ Եսայանին, թե մյուս քաղբան տարկյալներին ու Արցախի ու հայ իրավունքների համար այս օրերին պաշտպանողներին, պայքարողներին։ Հիմա ես մի ֆիլմի վրա ենք աշխատում, որը Ֆրանսիայի հետ համատեղ արտադրություն է, ու ինքը, այսինքն կարելի ասել, առաջին դեպքն է, որը ես հենց պրոֆեսիոնալ արտադրողի հետ եմ աշխատում։ Մնացածը կամ եղել է, որ հենց ես ինքս արել եմ ու հրապարակել եմ, կամ եղել է, որ տարբեր հենց փոքր մեդիաների հետ եմ աշխատել, Չայխանայի, Ամերիկայի ձայնի հետ։ Այս պարագայում, այսինքն սա առաջին դեպքն է, որ ինքը լրիվ փուլերով անցնում է, զարգացման փուլով, արտադրության, հետ արտադրության, ու դա արդեն այդ Ֆրանսիայի արտադրողը ինքը անում է, ֆիլմը արդեն կառուցված, հիմա արդեն գունաշտման ու ձայնաշտման մեջ ենք, դա իրանց համար իհարկե դա շատ դրական է այդ ամեն ինչը, այդ բոլոր պրոցեսները։ Դե ինձ համար, քանի որ միշտ թեման է հետաքրքիր եղել, այսինքն մտահոգությունս ու ոնց որ դնես ինչ-որ հարց ու փորձես այդ հարցերի պատասխանները գտնել, դրանով եմ զբաղված եղել ու հաստատ վավերագրությունը ամենալավ տարբերակներից մեկն էր այդ հարցերի պատասխանները գտնելու, որտեվ ոնց որ հետևում ես ինչ ա եղել կամ ինչ ա լինելու, ու ստանում ես այդ հարցերի պատասխանները, այսինքն հա դրանով եմ մտահոգել ու դրա համար երևի այդ տեխնիկական մասը այդքան շատ տեղ չի գրավել, բայց հիմա դե փաստորեն ինքս այդքան աշխատելով, բանանելով այդ այդպես ստացվեց նենց, որ տեսավ ինձ այդ արտադրողը ու սկսեցի համագործակցել իր հետ, ես բնականաբար իր կանոններին հետևում եմ իր արտադրությունը, խնդիր չի պետք է դառնա, լավն է ցանել, լավն է ոչ կոզանա։ Բայց համալակ է այդ բանով աշխատել։ Հա, կարծում եմ, որովհետև այդտեղ մեկ ուրիշ փորձառություն ունի։ Ահա, ճիշտ է, դե հիմնականում ես ինքս եմ մոնտաժը ֆիլմերս, սա առաջին դեպքն է, որ ես աշխատում եմ մոնտաժորի հետ, ինչը մի հատ հրաշալի բան է, ոչ թե փորձարարի, աշխատանքային գործընթաց, որտեվ այդ քննարկումները, որ մենք ունենում ենք իրար հետ, իր մոտեցումը, իմ մոտեցումները, իրար ավելացնելով, լրացնելով, որ այս ենք ինչ-որ կետերի ենք հանգում, այդ շատ հավես է, և ոնց որ նոր բացահայտումներ իրար հետ անենք, թիմային դա թույն աշխատանք դուրս գալիս։ Տեսա, որ ես մարդնել ա ուշում։ Դե հա, ես չէ, ես ասեցի։ Չէ, օրինակ ասեք հիմա շեղվում եք Հովանեսին, բայց ասեք, քանի որ Վարդանի ֆիլմն էլ էիք ուզես դե ցույց տվել, ասեք Վարդանն էլ, Վարդան Դանելյանը զրո բյուջեով ֆիլմեր ա նկարել, բայց ասեք տեխնիկական ասպեկտները եւ ամեն ինչը շատ ավելի կարեւոր ա եղել, ու ասեք երբեք դու չես կարածես, այսինքն եղած հնարավորություն մաքսիմում օգտագործել ա, որ վիզուալը շատ
այսպես ասած շահեկան լինի, էլի բացի ձայնը եւ այլն, թե այսինքն այդ ամեն ինչը միշտ ուշադրություն է դարձվել։ Ամենևին մենք կողմնակից ենք, որը տենց լինի։ Հա։ Որտեղ պետք է։ Ու ինքը ասիքով, ասենք տեխնիկականը դա մենակ ոչ միայն տեխնիկականը, այլ էլ դա նաեւ նույնպես արտահայտչի միջոց, այսինքն երբ որ օգտագործվում ասենք լեզերի սկսած չգիտեմ կամերա ո՞նց է շարժվում, այդ ամեն ինչը կինո լեզվի մի մասն է, ի՞նչ ես կարծես, ես փող չունեմ ուզում։ Դրա համար ասենք, եթե դու որոշում ես մտնես այդ ճահիճի մեջ, միջև էլ պետք է մտնես կամ պետք է ընդհանրապես մտնես, էլի այս տարբերակը։ Հովիկա, Հովիկի հետ կապված, Հովի ջան, դու համենայնդեպս ունես մի հետաքրքիր փորձ շատ անձնականը անելու դարձնելու հանրային մոտ անձնականի ուսումնասիրության միջոցով նաև ժամանակաշրջան մի ձևով բան անելու, ներկայացնելու, բայց այդ ժամանակ դու այնուամենայնիվ քո տեխնիկայով էիր աշխատում կամ ավելի քիչ միջոցով էիր դա անում։ Նկատում եմ Պապիկի մասին ֆիլմը և Էլի Պապիկի ծառայող բանը։ Հա, անձնական ֆիլմեր, հաստատ այդ մեկը այդ իմ մեծ պապերի ֆիլմեր, Սարատիկի սկնդակահարության առաջին ֆիլմը սա, անձնական ալբոմը, անձնական երկրորդ ֆիլմը սա, նախնիների խրախուսումը, Հայաստանի մեծ բաժանումների մասին մեր ծերունդի, որ հարաբերությունը ոչ էր ստացվում, Պապիկի մամայիս հետ կապված լրատվության պատմությունը, Հայաստանի պատմությունը, մի խոսք ու իր հիվանդությունը, հա։ Այդ հետաքրքիր փորձառությունը, որովհետև շատ, ինձ թվում է շատ դժվար, շատերը կխուսափեն, կամ դժվար է անձնականը մոնտաժել, պատմել, բայց քո մոտ հաջողվում է, ոչո՞։ Ես կարծում եմ վավերագրական ֆիլմի դեպքում, եթե քո անձնական խնդիրները չես լուծում, մի քիչ դժվար ուրիշների խնդիրները չես լուծում, պլյուս մեկ ուրիշ բան դու շատ հեշտությամբ ֆորմատների մեջ տեղաշարժում ես, կարծեմ այդ առաջ մի քիչ ավելի մեծ ֆորմատով, դա բանն է, ուսումնասիրության հետևանքն է, ինքնաթելադրում այդ։ Հա, հիմնականում եթե վերցնում եմ թեման, թեման է ինձ օգնում հասկանալ, թե ինչ մեթոդով է ֆիլմը լավ նկարել, որտեղ այս ֆիլմի պարագայում շատ հետաքրքիր եղավ, որտեղ ես չունեի դիտքես դիտողական մեթոդով նկարելու, այսինքն հարցազրույցներ էի վերցրել եւ այլն, բայց երբ որ արդեն մատերիալը ստացա, ուղղումս հասկացա, որ սա դառնալու է բան, այդպեսի, ու այնպես նվարդի հետ խոսացի, որ այդ համակարգողները ունի, ասի մի հատ պես մոնտաժ անեմ, ստացվել է այլն, ճիշտ է, ցախանեցի բաները։ Հա, թեման օգնում է հասկանալ ինչ մեթոդով նկարել, դե ընդհանրապես որ նոր է սկսել այդ վավերագրությունը, դե կրթությունս այդ մագիստրատուրաս լրագրությունն էի անում, այնտեղ վավերագրական ֆիլմեր էինք անցնում, իմ օրջանիկիցեն Վրաստանում բավական հայտնի վավերագրողային դասախոսներ, կարդում էի լիքը, այնտեղ գրքեր էի տալիս ու այդ վավերագրական համ կարդում, համ նայում էի զուգահեռ, ու այդ մեթոդների մեջ, ամեն մեթոդի մեջ այնպես ինչ-որ հնարավոր տարբերակներ էի տեսնում, շատ էի ուզում ամեն անեմ ընթացքում, բայց նաև ստեղ կարևոր է, որ ոչ թե ուզենաս այնպես մեթոդը կա հենց այդ մեթոդով անես, այլ ուղղակի ըստ թեմայի համապատասխանությունը մեթոդի զգաս։ Հիմա այս մի ֆիլմը, որ անում ենք Ֆրանսիայի հետ, նույնպես դիտողական է, լիամետրաժ ֆիլմ է, ու դե հենց սկզբից արդեն պարզ էր, որ այդ ոճով եմ անելու, որտեղ մի հատ ընտանիք էի հետազոտում, տեսնելու համար ապագան ինչ է լինելու, ու ապագայի ֆիլմ նկարելու համար բնականաբար սա ամենահարմար մեթոդն է, դիտարկման մեթոդ։ Ես նկատեմ, որ observation, Սինջան, դու էլ ունես ձոգ ֆիլմ, որը քիչ է տեսնում, բայց ավելի քիչ է, ավելի է, հա,
Ունեմ, դե այդ պատվերը եղել, չգիտեմ, իմ հոսքա դրա մասի խոսել։ Ես նա հարցում դեր ֆիլմի մասին եմ ուզում խոսել, կարելի է հարցը։ Այո, իհարկե կարելի է։ Ես այդ ֆիլմը երկրորդ անգամ նայեցի։ Առաջի անգամը կարծեմ Սիվանի Փարազանը չէր։ Ու շատ ավելի տպավորիչ է, քան հենց հիմա ես նայեցի, որովհետև ես զգացի նաև, չգիտեմ դուք զգացիք, թե չէ, որ ես վերջի մասում Արսել Բաքունցի ատյական մանուշակ է թարպածը, որ դա նրան կսնցված է, դա չկարիչ է։ Ինչ վարը։ Են մասը որ ծած։ Ինչ ուտա կծած։ Այդ ամբողջ բանին էլի։ Այսինքն ի՞նչ նկատի, տեսքը, տեքստը կրճատած է, թե ինչ կծմծված ինչ։ Չէ, այդ ավելացված է, էլի։ Ինչ թված ավելացված է, ինչքան ես հիշում եմ, այդ մասը։ Դա ավելացված չի, դա այդպես էլ եղելա, դուք ընդհանրապես ձեր տպավորությունը ով չի եղել, սկզբից էլ։ Այսպես լավ է, թե ատյական նշանակի մասը չկա։ Կա։ Դե դա էղա։ Բայց այն ժամանակ, որ ես այդ ֆիլմը տեսա, շատ ավելի տպավորիչ էր։ Ոչինչ, տարբերեցի։ Գիտեք, պատահելա, որ նույն ֆիլմը ես նայել եմ 4 տարբեր անգամ։ Այդպես բաներ էլ։ Նույն ֆիլմը նույն հեղինակի, մի 4 տարբերակով ցույց տա։ Տարբերակով թե անգամ։ Տարբերակով, ասենք կարամ մի հատ կամ մտցնեմ, մի հատ կադր մտցնեմ, մի հատ բան մասնի խոսում։ Ինչի՞, դեռ շատ ավելի։ Դեռ շատ ավելի։ Ես նկատեմ։ Կներեք, ես ասեմ, դուք մեն ինչ անշանակում։ Ընկնելա նշանակում, հարակատար ձեռնակներ։ Ես առաջ անգամ եմ։ Ֆրանսերեն բառը, այնքան ընկնել բառը եւ անում։ Տոմբլանեժն, տոմբլա։ Ես այդ չգիտեի։ Ես մի մասը, այդ ինչի։ Ինքը նաեւ բալետի տերմին է, այսինքն այդ որ ընկնել, այսինքն ժեստը։ Ինձ դերասանները շատ լավ խաղացողներ էին, նաեւ ելի քոյանը տատերը։ Բոլորն լավ դերասաններ էին, կազմը շատ լավն է, բայց այդ աշխատանքները ոստիկանության, չէ՞ որ մանավաճառ էր այդ աղջիկը, որը ուզում էր փոխարինել, նայնեն մտցնել մեջ, այդ աշխատանքները, այդտեղ հսկայական աշխատանք էր կատարած, ոնց է կան արել էր, գնացել։ Այդ կազմակերպչական ամբողջ աշխատանքը դրված է եղել մեր ֆիլմի պրոդյուսերի վրա, Անի Որսկանյան, որի միջոցով էլ այդ, այսինքն խնդիրները դրված է եղել, որ պետք է հրշել մեքենաներ, պետք է կրունկ լինի, պետք է ոստիկանական շտապ օգնություն, այսինքն այդ ինչ որ պետք է եղել, մենք ուղղակի ցուցակ ենք արել ու խնդրել ենք իրան հնարավորինս կազմակերպել։ Ու այդ ամբողջ ինքը կազմակերպել է, իսկ հետո կադրում ոնց է դասավորվում, այդ անում եմ ես եւ երկրորդը։ Մոնտաժային ֆորմա հենց սկզբից է մտածած եղել այդ գեփերը սերը։ Հա, թե մոնտաժի։ Չէ, իրականում կադրով նկարածա, հետո որոշել է դա։ Չէ, չէ, իրականում այդ մոնտա, այդ սևը հայտնվեց այն ժամանակ։ Մենք որոշել ենք նաեւ շներին նկարել եւ ընթացքում 3 տարբեր շներ եկան, այսինքն շնատերը, շներով, քանի որ շները այսպես ասած ստրեսի մեջ էին ընկնում այդ լույսից, բանից, այդ կտորները ստիպած ոնց նկարեցինք, ուղղակի անհնար էր օգտագործել, որովհետև շները փոխանակ հարձակվել, այլ դուզիկ շներ էին դառնում, այսինքն հեչ հարձակվող չէ։ Ու այդ միտքը եկավ այն ժամանակ, որ ասենք ձայնով անենք, իսկ այդ պահերը, որ գալիս է այդ վտանգը, պետք է, այսինքն այդ սևով անել, հետո այդ ընթացքում մի հատ միտք էի կարդացել Ջարմուշի մոտ, որ ասում էր, որ սպիտակ թղթի բանը, թուղթը երբեմն ավելի իմաստ ունի, քան թե նրա վրա գրած բանները, մոտավորապես այդ ազդեցության տակ ինչ-որ տեղ նաև, որ այդ սևի մեջ է, որ մնում է դա դումը ծանել, որ ինչ կարար այս գյապերի մեջ լինելու դատարկություններ, այսինքն մեկ էդ է, մեկ էլ է, որ արդեն չստացվեց, այսինքն մտածում էի ոնց անենք, որ գոնե ինչ-որ ձև այդ կտորները աշխատեն, այսինքն այդ շների պակասից եւ այլից եկավ այդ գաղափարը։ Այս ժամանակի դեր է։ Եթե նայեք, ժամանակ էլ է կտրում, որովհետեւ չես ուզում, նու տուպը ես անդադար ասում եմ գեղարվեստական խնայողություն, նայ այդ խնայողությունից ելնելով, որ այն որ չեմ ուզում գյալաջի անեմ, արդեն այստեղ պատկերացրեք ինչ ա եղել, հետո ես։ Հա, այսինքն ոնց որ հանդիսատես ինչ-որտե ինքը իր մեջ գցի, բայց իհարկե ես չգիտեմ դա ոնց է աշխատում ու արդյոք աշխատում է տարբերալինը, բայց միտքը է տարվել։ Իսկ կերպարների տեսանկյունից ես պրոստը ամնասկիզը բաց թողեցի, տեսա այն լիֆտի, որ ինչնում ասիս, այդ կադրից, դրանց առաջ ինչ-որ տես լուրջ բան է եղել,
Տեր կնոջ ամուսինն է գալիս ամբարտու մանաջան։ Հա, ինձ ինձ չես տեսել։ Հա, ես չես տեսել։ Իսկ կա օրինակ դրած փոխոքից, էլի ես չգիտեմ օրինակ այդ երկու տարբեր սոցիալական նույնացման միտում կա այս պատմության մեջ, թե՞ չէ։ Այստեղ իրականում 3 հատ կին կա, նա առաջին մասում էլ ու այս հերոսուհին ոնց որ 3 հատ կին է հանդիպում, բոլորն էլ նույն սոցիալական ոնց որ լեվելի վրա են լինում, բայց ամենքին շատ յուրահատուկ է դրսևորվում, օրինակ առաջին կինը լրիվ օքեյ է իր վիճակի վրա, ու սենց հոլի նման պատտվում է, ու ասում միզանսենայի մասին է խոսքը, ու ամբողջ միզանսենան, ասենք կրուգալոյ է դրած, ասի միտակից մտնում է, մյուս հոլ դուրս է գալիս, ասենք 10,000 դրամաստալ միկը գոհա, ու հետո էս կինը, որ անթաց ստատիկա ու անթաց լևլներ է իշտում, ասենք են լիվն է իշտում, էս է իշտում, ու ինչքան դենում է, դեպի ենքան անքում ապրում, որ վերջի կադրում արդենի կողակի հողին է հավասարվում, այսինքն հատենց եթե սկիզնեն նաև կարող է այդ միտքը գար, չգիտեմ, բայց ես այդ միտքը ունեի դրած, որ ինքը էս է անում, ասենք էլուս կինը, այսինքն տանովի բերով է, այսինքն մեկը հիկ դա պտտվում, մեկը քիչ-քիչ իջնում է ելնելով այդ անիմնալ վիճակից, իսկ երրորդին տանում բերում են, այսինքն ամեն մեկը ինչ-որ իր շարժման բանը ունի, էլի լոգիկան ունի, ինձ համար ասենք ես տենց եմ մտածել ու դրանց ելնելով եմ իրանց միզանսենաները կառուցել։ Սյո։ Սեֆինի։ Հետո շատ լավ, շնորհակալություն, ազդեց։